իրավական շաբաթ։ Նամակարգադիրից ինչ անեն վարորդները, երբ արդեն մուծած տուգանքների համար նամակ են ստանում դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունից։ Տրաֆիկինգը Հայաստանում դրսևորումն ու կանխարգելման միջոցները՝ իրազեկվացիան պակասից մինչև աշխատանքային տրաֆիկինգ։ Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարության դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը հարուցում է կատարողական վարույթ ճանապարհային ոստիկանության ծառայության կողմից ներկայացված վարչական ակտերի հիման վրա։ Հաճախ այս վարորդները հարուցվում են արդեն իսկ մուծված տուգանքների համար։ Ինչ պետք է անեն վարորդները, ինչպես վարվել նման դեպքերում։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ 2014 թվականին մուծած տուգանքն իր մասին հիշեցնել տվեց 1 տարի անց 31-ամյա Կարենը, հուլիս ամսին ստուգելով իր բանկային հաշիվները, պարզում է, որ դրանց վրա կալանք է դրված դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության կողմից։ Պատճառը իբրև թե չմուծված տուգանքն էր և գումարը, որը պետք էր բռնականձել։ Ու լավ էր, որ ես պահել էի այդ անդորագիրը, որով մուծել էի, չնայած ես սկզբում մտածում էի, որ պետք չի պահել, բայց ինձ հուշեցին, որ ճիշտ կնի պահես։ Լավ էր, որ դա պահել էի, ու ես միանգամից տարա հարկադիր, հանձնեցի դա, ու ազատվեցի այդ ամենից։ Նման դեպքերից խուսափելու համար նախև առաջ պետք է պահպանել յուրաքանչյուր տուգանքի մուծման անդորագիրը անկախ ժամկետներից։ Իսկ ինչ անել, երբ անդորագիրն առկա չէ։ Փաստաբան Դավիթ Ասատրյանը մի քանի տարբերակ է առաջարկում։ Կարող է դիմել բանկ, եթե բանկով վճարումը կատարել, ստանալ քաղվածք, կարող է դիմել վճարահաշվարակային կազմակերպություններ, ես ստանալ քաղվածք։ Եթե այդտեղ երկու հանգամանքները չկան, չի կարող ձեռք բերել, գուցե հնարավորություն լինի ֆինանսների նախարարության միջոցով հարցում կատարել եւ փորձել այդ միջոցով անդորագիրը ձեռք բերել կամ համապատասխան փաստաթուղթ ձեռք բերել, որպեսզի կարողանա այդ փաստը հաստատի։ Մինչև վարորդն այս գործողություններն իրականացնում է, նրա գույքը եւ բանկային հաշիվը գտնվում են կալանքի տակ։ Ակիլես ավտովարորդների իրավունքների պաշտպանության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Էդուարդ Հովանիսյանը սա բավականին լուրջ բաց է համարում։ Կարող է 1-2 ամիս դե։ Բայց մարդուն գոմարա պետք, ի՞նչ անի։ Գնում ասք, սմա խնդրել նրան, որ շուտ արեք, տվեք է թուղթը ինձ, ես արդեր տանեմ եւ այլն։ Հաճախ են գրանցվում նման դեպքերը դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունից, մեզ տվյալներ չտրամադրեցին։ Գրավոր պատասխանի մեջ ասվում է, որ այդ ուղղությամբ ծառայությունը վիճակագրություն չի վարում։ Փաստաբան Դավիթ Ասատրյանի փոխանցմամբ ոչ միայն ԴՀԿ-ի ոլորտում են առկա թերացումներ, այլ նաև դատական համակարգում՝ վճարման կարգադրությունների ներկայացման և ծանոթման ժամկետների չկարգավորված լինելու հանգամանքը հանգեցում են նրան, որ դատարանները այդ կարգադրություններն ուղարկում են բավականին ուշ։ Պրակտիկայում լինում են դեպքեր, երբ 2012 կամ 2013 թվականներին արձակված վճարման կարգադրույցները ուղարկում են 2015 թվականին կամ 14 թվականին եւ այլն։ Տվյալ դեպքում անձիկ պետք է տեղեկացված լինեն, որ պարտավոր է ներկայացնել հակընդդեմ հայց, եթե գտնում են ոչ իրավաչափ է տվյալ վճարման կարգադրությունը։ Օրենքը վճարման կարգադրության ուժի մեջ չմտնելու միակ նախապայմանը սահմանում է հակընդդեմ հայցի ներկայացում։ Այնպես որ ոլորտի մասնագետները քաղաքացիներին խորհուրդ են տալիս ավելի զգոն լինել և պահպանել ապացույցները։ Ամիսներ առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հրապարակել է մարդկանց տրաֆիկինգի մասին ամենամյա զեկույցը, որտեղ երկրների դասակարգման հակուսակով Հայաստանը գտնվում է առաջին ամենաբարձր խմբում։ Այսինքն երկրին անհրաժեշտ քայլեր է ձեռնարկել տրաֆիկինգի դեմ պայքարում։ Չնայած այս հանգամանքին տրաֆիկինգի խնդիրը շարունակում է արդիական մնալ մեր երկրում։ Մանրամասները Ազնիվ Սիրադեղյանի ռեպորտաժում։ Հայաստանում տրաֆիկինգն ունի այն բոլոր դրսևորումները, որ կա ամբողջ աշխարհում՝ սեռական և աշխատանքային շահագործում, նույնիսկ օրգանների արգ ու վաճառք։ Հույս և օգնություն հասարակական կազմակերպության ղեկավար Ենոք Շատվորյանի խոսքով, վերջին տարիներին մեր երկրում տրաֆիկինգի դեպքերը առավել շատ են բացահայտվում և կանխարգելվում։ Այսօրվա օրով օրենսդրական դաշտը լրիվ բավարարում է որոշ չափանիշներին, միջազգային փաստաթղթերին, և դա տալիս է գործիքներ այդ ու միրապահ մարմիններին տրաֆիկինգի կանխման, բացահայտման և հանցագործների պատժելու առումով տալիս է շատ լավ գործիքներ։ 2014 թվականին ընդունվել և այս տարվա հունիսի 30-ից ուժի մեջ է մտել մարդկանց տրաֆիկինգի և շահագործման ենթարկված անձանց նույնացման և աջակցման մասին օրենքը, որը բավականին հստակ պետական աջակցությունը կազմակերպելու համար տալիս է բոլոր հնարավոր քայլերը։ Ենոք Շատվորյանը իր խոսքում նշեց, որ լրացուցիչ օրենսդրական միջոցառումների իմաստ չկա։ Փոխարենն է նա գտնում է, որ ժամանակն է քայլեր ձեռնարկել մեր երկրում արմնավաճառության դեպքերը նվազեցնելու համար։ Գուցե ժամանակն է ընդհանրապես Հայաստանում ընդունել օրենք, որը ուղղված լինի մարմնավաճառների ծառայություններից օգտվողների դեմ, այսինքն հնարություն կտա պահանջարկը
հարնավաճառների, սեռական ծառայության մատուցողների նկատմամբ նվազեցնել։ Սեռական տրաֆիկինգի զոհերի մեծ մասնությունը դա հարնավաճառությամբ զբաղվող կանայք են եղել Հայաստանում առանձնապես։ Դեմոկրատիան այսօր հասարակական կազմակերպության տրաֆիկինգի ծրագրի ղեկավար Հասմիկ Էդիլյանը համարում է, որ տրաֆիկինգի կախարգելիչ միջոցները շատ են, սակայն պետք է նախ եւ առաջ պատճառներին անդրադառնալ։ Հիմնականում տրաֆիկինգի զոհ են դառնում սոցիալապես անապահով խավի ներկայացուցիչները։ Իրազեկության խնդիրը շատ կարևոր խնդիր է։ Իրազեկության խնդիրը երկար տարիներ է կատարվում են հանրապետությունում տարբեր հասարակական կազմակերպությունների միջոցով շատ լայնածավալ տեղեկատվական քարոզարշավներ, բայց միևնույնն է անընդհատ թվում է, որ դրա կարիքը նորից կա։ Փոխվում են մեթոդներն ու նաև թիրախային երկրները։ Եթե մինչ այս տրաֆիկինգի զոհերը հիմնականում կանայք էին, ովքեր աշխատանքի պատրվակով մեկնում էին Արաբական Էմիրություններ կամ Թուրքիա, ապա ներկայումս պատկերը փոխվել է։ Աշխատանքային տրաֆիկինգի զոհ են դառնում Ռուսաստան մեկնած տղամարդիկ։ Նրանք վերադառնում են նույնիսկ, ասենք թե չաշխատելու ոչ մի գումար, բայց համարելու, որ դա եղել է միայն իրենց պրոբլեմը, իրենք են խափնվել, իրենց մեղքն են, ու չեն դիմում, ասենք, ոչ ոստիկանություն, ոչ էլ հասարակական կազմակերպություններ աջակցության համար։ Նշենք նաև, որ Հայաստանի քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով արգելվում է թե սեռական և թե աշխատանքային տրաֆիկինգը, և այդ հոդվածներով նախատեսվում է 5-15 տարվա ազատազրկում։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։